Մենք իրականացնում ենք ակցիա ի աջակցություն քաղբան տարկյալների։ Մեր օրերում քաղբան տարկյալ դառնալը ցանկացած պահի, ցանկացած րոպեի հարց է։ Այս իշխանությունները իրականացնում են իրավական բեսպրեդենտ եւ ցանկացած պահի շինծու եւ հնարավոր մեղադրանքներով ցանկացած մեկին կարող են ազատազրկել։ Ազատազրկել են Սամվել Կարապետյանին, ով 4 ամիսից ավել է գտնվում է ազատազրկման վայրում, 50 քննիչ զբաղվում է նրա գործով, բայց ընդամենը մեկ քննչական գործողություն են իրականացրել։ Ազատազրկել են Բագրատ Սրբազանին, ակնհայտ անվստահելի ձայնագրությունների հիման վրա, որի ամբողջական տարբերակը երբ լսում ես, տեսնում ես, որ խոսքը լրիվ ուրիշ բանի մասին է։ Քաղբան Տարկյանը ազատազրկվել է Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանը իր ըմբոստ հրապարակային խոսքի համար։ Ազատազրկվել են նաև մեր այլ պայքարի ընկերներ։ Այժմ ազատազրկման նոր ալիք է սկսել եւ իշխանությունների պատվերով իրենց քաղաքական հաճախորդի պասով Ոսկեհատ գյուղից Հար եւ Որդի Ներսիսյաններին են սուտ մատնության զրպարտչանքի հիմքով կրկին ազատազրկել։ Եվ ուրեմն ազատություն Քաղբան Տարկյալներին, ազատություն, ազատություն, ազատություն։ Այս իշխանությունները կատարում են մի know-how, ստեղծել են Քաղբան Տարկյալության մի նոր կատեգորիա։ Երբ որ քարոզարշավի շրջանակներում լինում ենք տարբեր գյուղերում, Էջմիածի քաղաքի տարբեր քաղաքներում, բոլոր են մարդիկ, ովքեր մեզ հետ շփվում են, նրանց նույնպես սպառնում են եւ հարկադրում են մնալ տանը։ Սպառնում են եւ հարկադրում են մնալ տանը այն մարդկանց, ովքեր մեր առաջիկա հանդիպումներում նույնպես կարող են մասնակցել եւ ներգրավել։ Այդ մարդիկ նույնպես յուրօրինակ քաղաքական բանտարկյալներ են, պարզապես հարկադրված են իրենց ազատազրկումը առանց դատարանի որոշման, առանց խափանման միջոց, ուղղակի իրականացնել իրենց տանը, մնալ տանը, չգալ հանդիպումների, որովհետև իշխանությունների համար ակնհայտ է, որ ընդդիմության մասնավորապես Մայր Հայաստանի ակցիաները, հանդիպումները, քարոզարշավը մթնոլորտ են փոխում եւ քաղաքացիները տեսնում են այլընտրանք։ Այդ ամենը այլ բան կան բեսպրեդել, որակել անհնար է։ Դրա համար մենք ասում ենք ոչ բեսպրեդելի, ոչ բեսպրեդելի, ոչ բեսպրեդելի։ Իսկ այդ բոլոր իրավական ախյորաները, պատվերները, այդ կամակատարությունը, տարբեր իրավապահ կառույցների վերջնական դակումը կատարում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը։ Տիկնայք եւ պարոնայք դատախազներ, ոչ մի իշխանություն հավերժ չէ, ոչ մի քաղաքական ռեժիմ հավերժ չէ, ոչ մի քաղաքական հովանավոր հավերժ չէ։ Ժամանակները փոխվելու են եւ դուք ամաչելու եք այդ պատվերները կատարելու համար։ Ուրեմն ամոթ բոլոր պատվեր կատարողների Ամոթ, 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 ամոթ։